Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր միասին պատրաստենք շատ համեղ բերանում հալվող նուրբ և փխրուն թխվածք մաջարիցը։ Պատրաստման եղանակը շատ պարզ է, շատ արագ և այն օրեցով դառնում էլ ավելի համեղ թխվածք։ Պատրաստման համար կվերցնենք։ Սկզբի համար 1 բաժակ լիքը ալյուր ենք լցնում, ալյուրի վրա ավելացնում ենք 150 գրամ սառը կարակ կամ մարգարին, և ձեռքով փշրում ենք այնքան, մինչև ստացվի համասեր զանգված։ Այսպիսի խորիզանման զանգված պետք է ստանանք։ Մեջը փոսենք անում։ Եվ ավելացնում ենք 1 բաժակ մածուն կամ թթվասեր, կես թեյ գդալ սոդա, կես թեյ գդալ էլ կավելացնենք ալյուրի հետ։ Կկոտրենք 4 ձու, կավելացնենք 1 բաժակ շաքարավազ, 250 գրամ, և այս ամենը լավ կխառնենք։ Մոտավորապես մեզ անհրաժեշտ է 4 բաժակ ալյուր, պետք է ստանանք ձեռքերին չկպչող շատ փափուկ խմոր։
Լավ հունցելուց հետո խմորը կբաժանենք 5 հավասար մասերի, կգրտնակենք և կտխենք 200 աստիճան ջեռոցում, մինչև մի փոքր վարդագունի։ Ստում ենք կրեմը, կվերցնենք 1.5 բաժակ շաքարավազ, 5 ճաշի գթալ ալյուր, 2 ճաշի գթալ կակաո, 2.5 բաժակ կամջուր կամ կաթ, և այս ամենը լավ կխառնենք, կդնենք մարմանդ կրակին, կեփենք այնքան մինչև պնդանա, և պնդանալուց հետո կավելացնենք 50 գրամ կամ մարգարին կամ կարակ։ Մի փոքր սառելուց հետո էլ ավելացնում ենք 1 բաժակ կտրատած ընկույզ։ Շերտերը պարտադիր չի, որ շատ սառեն, գոլ վիճակում արդեն հավաքում ենք խմորեղենը, վերևի շերտը կողքերի կտրատած մասերով փշուրներ ենք անում և տարածում ենք վրան։ Ստացվում է շատ համեղ, շատ նուրբ, թխվածք, անպայման պատրաստեք և ձեր կարծիքը գրեք մեկնաբանության դաշտում։ Շնորհակալություն, տեսություն, մնացեք խաղաղությամբ։